Ին իհարկե կողմ ենք, միանշանակ կողմ ենք, որովհետև բնականաբար ավականին պիտի ունենա վերահսկելու լիարժեք մեխանիզմներ, բայց ես չեմ կարող չհամաձայնել, օրինակ իմ հարգարժան գործընկեր Վաղշակ Հակոբյանի հնչեցրած մտահոգությունների, մտահոգությունը տեղին է, իսկապես տեղին է, որովհետև ես ինքս չեմ հնչեցնի անուններ, ունեցել ենք բարերարներ, գործարարներ, լավ ասեմ Ռուսաստանից, ովքեր իրենց ծննդավայրում կամ ընդհանրապես Հայաստան կամ սահմանապահ համայնքներում հսկայական բնականաբար 1 միլիոն դրամից ավել նվիրատվություն են արել, աշխատանք են արել, եւ իրենց համար սկզբունքային եղել է, որ իրենց անունը չնշվի, որովհետեւ երկրում այս կամ այն իրենց, ասենք, չգիտեմ, բիզնեսի սեփականատերերի հետ իրենք կարող են ունենալ եւ ժամանակին ունեցել են խնդիրներ։ Հիմա ի՞նչ այդ մարդկանց զրկենք այդ հնարավորությունից։ Ես կարծում եմ, այստեղ մենք իսկապես լուրջ քննարկելու բան ունենք, որովհետեւ շատ փայլուն գաղափարը հետո կարող է իսկապես առաջացնել լուրջ ռիսկեր, այսինքն չստեղծենք, հա, մեզ համար խնդիրներ, հետո սկսենք հերոսաբար այդ խնդիրները եւ այդ խնդիրները հաղթահարել։ Մենք առաջարկում ենք միասին նստել, աշխատել, քննարկել եւ այդ գաղտնիության գրիֆը, այդ սահմանափակումը, հա, հանել եւ չստեղծենք մեզ համար, վստահաբար այս տեսքով նախագիծը ընդունվելուց հետո ինքը առաջացնելու է խնդիրներ եւ մենք կանգնելու ենք մի իրավիճակի առջեւ։ Պարոն Զոլյանը շատ կարեւոր բան նշեց, հա, հիմա ասենք, չգիտեմ, Աստված չանի, էպիդեմիա է կամ ինչ որ մի էքստրեմի արտակարգ իրավիճակ է, հիմա ինչ անենք, բերում են, հա, մեր հայրենակիցները Սփյուռքից բերում են նվիրատվություն, ասենք, ոչ, եթե դու բերում ես, թող այնտեղ մարդիկ մեռնեն, բայց կամ քո անունը հրապարակում է կամ չի հրապարակում, սա կարծում եմ ինչ որտեղ փակուղի տանող ճանապարհ է լինելու, պատրաստ ենք ձեզ հետ միասին աշխատել այս դրույթները շտկելու համար եւ բնականաբար կողմ քվեարկել շտկումներից հետո նախագծին։ Առաջինից երկրորդ մենք առաջինին կքվեարկենք կողմ, առաջինից երկրորդ ընթերցում պատրաստ ենք աշխատելու։ Շնորհակալ եմ։ Իմ քայլը խմբակցության